Պարոն Բագրատյան, Արցախում ճգնաժամը գնալով խորանում է, արդեն մոտ 40 օր կլինի, ինչ Արցախը Հայաստանին ու արտաքին աշխարհին կապող միակ հանգույցը Լաչինի միջանցքը փակ է, այնտեղ գիտենք արդեն սննդի առաջին անհրաժեշտության իրերը սպառվում են, ու սրան զուգահեռ նաև Ադրբեջանը որևէ կերպ դուրս չի գալիս բանակցությունների ոչ միայն հայկական կողմի, այլ նաև ռուսական կողմի, հա, կարծես այսպես ասած փակուղում է այս հարցի քննարկումը, հայկական կողմն էլ ասում է, որ ըստ նոյեմբերին Եռակողմ համաձայնագրի այդ Ռուսաստանի պատասխանատվության գոտին է, ինչպես եք պատկերացնում խնդրի լուծումը, ինչը Ադրբեջանին կբերի բանակցային սեղան։ Կարծում եմ, այստեղ շատ կարևոր է ուկրաինական հակամարտության ընթացքը, որովհետև Ադրբեջանը հույս ունի, որ Ռուսաստանը ադրբեջանական ուկրաինական հակամարտության մեջ այնքան է ներքաշվելու, որ հնարավորություն չունենա խաղաղ առաքելություն իրականացնել։ Ադրբեջանի հաշվարկները այդտեղ են տեղավորվում։ Մեր հայկական կողմը այս պահին հաշվի առնելով ռազմական դիսբալանսը, փորձում է հնարավորին բանակցային և հնարավորին միջազգային հանրություն գեներացնելով կարողանա ընդրի վրա ուշադրություն հրավիրել, ճնշում գործադրել Ադրբեջանի քաղաքական իշխանության վրա և բացել միջանցքը։ Արցախի մեր հայրենակիցները այս պահին մինչև այս պահ շատ կազմակերպված հստակ աշխարհին այս մեսիջները հղում են, որ իրենք պատրաստ են հանուն իրենց իրավունքների, այո, պայքարել, դիմանալ ցրտին, դիմանալ սովին։ Սա իհարկե 21-րդ դարում ողբերգություն է մարդկության համար, խարան է մարդկության ճակատին, մեր կարծիքով 21-րդ դարում այլևս մարդու իրավունքները չպետք է խախտվեն, բայց այստեղ մարդու իրավունքների մասին նույնիսկ խոսք չկա, 120 000 հայ մարդ փաստորեն զրկված է ամենատարրական իրավունքներից։ Եվ այստեղ իհարկե շատ կարևոր է միջազգային հանրության միջամտությունը եւ ԵՄ առաքելությունը, մենք փորձելու ենք դիտորդական առաքելությունը, որ պետք է սկսեն, անպայման ուղենք նաեւ Լաչինի միջանցքի դիտարկմանը, որպեսզի ավելի, որովհետեւ տեսեք Ադրբեջանը բավականին հաճախ փորձելով մոլորեսել միջազգային հանրություն ներկայացնում է, որ այդտեղ շրջափակում չկա եւ հումանիտար աղետ չի կարող լինել եւ հաճախ ցույց են տալիս, երբ որ ռուսական կողմի ջանքերի շնորհիվ, ասենք, որոշակի հումանիտար բեռ են տեղափոխում, իրենք դա ցուցադրում են աշխարհին, որ որևէ այստեղ չկա շրջափակում, բայց մենք բոլորս գիտենք, որ ակնհայտ շրջափակում կա եւ նաեւ գիտենք գազի հետ ընդհատումները, հիմա էլեկտրաէներգիայի հետ ընդհատումները, պետք է սա օգտագործել, օրինակ Մինսկի խումբը կարող է հստակ որոշում կայացնել եւ եթե Ադրբեջանը փորձում է չենթարկվել, գնա Արցախի իրավունքների ճանաչմանը։ Ի վերջո ինքնորոշման իրավունքը գործում է միջազգային բոլոր կառույցներում եւ ինքնորոշման իրավունքի ճանաչումը կստիպի Ադրբեջանի վերանայել իր մոտեցումը։ Կարծում եմ միայն այսպիսի կոշտ որոշումների ընթացքով կարող են Ադրբեջանին ստիպել իր հանձնարարությունը կատարելու, այն է չխոչընդոտել Լաչինի միջանցքով բեռների տեղափոխումը, քաղաքացիների ազատ տեղաշարժը։ Պարոն Բագրատյան, եւ որպես իշխանության ներկայացուցիչ, այս ուղղությամբ Լաչինի միջանցքի բացման ուղությամբ Հայաստանի արտաքին գերատեսչության աշխատանքները բավարար համարում եք, ու նաեւ կան տեղեկություններ, որ այսօր Արարատ Միրզոյանը կարևոր հանդիպումներ է ունենալու ՆԱՏՕ-ի այդ պաշտոնյաների հետ, ու կան նաեւ տեղեկություններ, որ Հայաստանի իշխանությունները այս հանդիպումների հետ մեծ հույսեր է կապում Լաչինի միջանցքի բացման առումով, այս ինչ կասեք։ Ճիշտ ասած, գիտեք, մենք բոլոր արդյունավետ գործողություններ մեր ժողովրդի, եթե դիտակետով նայենք, մեկ խնդիր են իրենք կարևորում, որ արդյունքը պետք է տեսանել լինի։ Այսինքն, եթե մենք ասում ենք, որ իսկապես հնարավոր բոլոր դիվանագիտական ճանապարհներով փորձում ենք այդ աշխատանքը կատարել, ժողովրդը արդյունքում մենք չենք տեսնում, որ ճանապարհը բացվեց, եւ արդյունքը այո գնահատական է աշխատանքին։ Այս իմաստով ես կարծում եմ, որ գեներացվել է կարծիքի մի վիճակ, միջազգային ուժերի հետ աշխատվել է այն կերպ, որ ձեր ասած հանդիպումը կարող է դառնալ վճռորոշ, այսինքն կուլմինացիա է հասել խնդրի լուծումը, եւ ենթադրում եմ, որ այո, այս հանդիպումները որոշիչ կլինեն եւ այլևս հնարավոր չի այդ ճանապարհը փակ պահել։ Այսինքն այսօրվա հանդիպումներից ակնկալիքներ, սպասումներ կան։ Ես էական սպասելիք ունեմ, որ այո, այս խնդրի լուծումը հենց պետք է որ այս օրերին 1-2 օրվա մեջ վճռական որոշում կայացվի, որովհետև դրա շարունակությունը այլևս կարող է իսկապես կործանալ լինել նաև Ադրբեջանի պետական հաստատություն ինստիտուտների վերաբերյալ միջազգային հանրության կարծիքին։